ԱՄՆ-ն Աֆղանստանը երկիր դարձնելու համար մոտ 2 տրիլիոն դոլար է ծախսել։ Նաև զինել է 300 հազարանոց բանակը, ովքեր չկտրվեցին 75,000 թալիբի դեմ, բայց այս պահին բնակիչները հավաքվել են օդանավակայան, փրկություն են փնտրում։ Բնակիչները շարունակում են հավաքվել օդանավակայան, նրանք բոլորը փրկություն են փնտրում։ Հայտնի է դարձել նաև Քաբուլի օդանավակայանում սպանված առաջին մարդկանց մասին։ Տեղացի լրագրողները գրում են, որ այդ մարդիկ կարող էին խեղդված լինել ինքնաթիռ ներխուժել փորձելու ժամանակ։ Ամերիկյան կողմը պնդում է, որ իրենց զինվորականները օդ են կրակել Կարգուկանունը վերականգնելու համար։ Քաբուլի միջազգային օդանավակայանում դադարեցվել են բոլոր առևտրային և քաղաքացիական թռիչքները։ Այնուամենայնիվ, սովորական աֆղանստանցիները շարունակում են երկրից հեռանալու ուղիներ փնտրել։ 20 տարում ԱՄՆ-ն Աֆղանստանը երկիր դարձնելու համար մոտ 2 տրիլիոն դոլար են ծախսել։ ԱՄՆ-ն Աֆղանստանում վարժել ու լավագույն տեխնիկայով զինել է 300 հազարանոց բանակ, ու այդ 300 հազարանոց բանակն ու ոստիկանությունն առանց ԱՄՆ-ի զորքերի չկրվեցին մոտ 75,000 թալիբ խոժան գրոհայինների դեմ։ Սրա պատճառներից գլխավորը, որ հասարակության մեծ մասը թալիբների կրոնական վայրենի բարքերն ու կարգերն են ուզում։ Այս մասին գրում էր Slim News-ը։